Վրացական երազանքի անսպասելի արթնացումը, Թբիլիսյան հրաժարականների շքերթի պատճառները, աշխարհի արձագանքը եւ վերլուծաբանների գնահատականները, հարևան երկրի գաղափարական ճակատի քաղաքական բազմազայնությունը. Ընդմիշտ վերադարձի մեր օրյա դրսևորումները, հայրենադարձության հաջողակ պատմությունները կամ ինչու են մեր հայրենակիցները իրենց բիզնեսը բերում Հայաստան. Մարդկային մոտեցման ու մասնագիտական պարտականությունների բախումը, առանց վերջույթների ծնված փոքրիկի հետագա ճակատագիրը և դատավճռի ու կյանքի իրավունք արտոնելու ճամփաբաժանը. Վառելիքի, մասնավորապես բենզինի միջազգային գների նվազումն ու հայաստանյան շուկայի գնային գրեթե անսահմանության հակասությունը, մասնագիտական կառույցի ուսումնասիրություններն ու վիճակագրությունը. Աշխարհն աշխարհով հայերը իրենց ամանորյա երազանքներով, տոնական սեղանների ճնշող ծախսերի փոխարինումը, փախուստի նմանվող մեկ շաբաթյա տուրիզմի դիմաց ֆանտաստիկ կանխավճարներով, հայկական Էլդորադոյի գաղտնիքները. Կիսախավար փողոցների վախվորած լուսավորությունը, մայրուղիներու մեքենաների արագությունը սահմանափակող ցուցանակների պահմտոցին, արագաչափերի հարվածային աչքալուսանքը և պատասխանատուների խրող թիմնավորումները. Գերմանական կերխաչերի պատմական ճամփորդությունը, արիական արևապաշտ ցեղերի խորհրդանիշի ծագումն ու ստուգաբանությունը, կամ ինչու արևի լույսի ու բարու խորհրդանիշը դարձավ չարի և դժբախտության խորհրդանիշ. Դիտեք այսօր 20:00-ին, կիրակնօրյա ժամի եթերում.